Բարև ձեզ, հարգելի հետևորդներ, շարունակում ենք տարածաշրջանային վելյուծական ծրագրի հերթական հաղորդումը։ Մինչև ծրագրի անցնելը կխնդրեմ ձեզ բաժանորդագրվեք մեր YouTube-ի անալիքին, սեղմեք զանգակ, կիսվեք ձեր ընկերների հետ, ինչպես նաև գրեք ձեր ցանկությունները։ Այսօր մենք կզրուցենք ինչ է կատարվում տարածաշրջանի երկրների հետ եւ ինչպես են իրենց պահում տարածաշրջանի երկրները Ռուսաստանի պարտության դեպքում։ Նախ սկսենք առաջին Ուկրաինայից, որ 3 գիշերվանից նայում եմ, 3 խոսել եմ, այսօր խոսում եմ, անընդհատ հետևում եմ ու դեռ կարող է այս ընթացքում որ հաղորդում ենք անում նոր լուրեր հայտնվի։ Ասեմ ձեզ, որ երեկ, որ ես ասացի, որ ուկրաինական զորքերը հարձակում են գործել եւ ռուսները փախել են սպիտակ դրոշներով, այդ փախնելու աստիճանը ավելի մեծ երևաց այսօր, երբ որ Արաբոթյան տեսա, որ ազատագրվել է, երեկ ասացի, որ Կուպյանսկի քաղաքապետը հայտարարել էր, թե խնդրում եմ, թե պահեք դուք հավաքեք ձեր ուտելիքները, թաքստոցներ գնացեք, հագուստ հավաքեք, քան որ կարող է ցուրտ լինի, անձրև լինի, սպասեք, մինչև մենք հասնենք։ Ոչ մեկ չէր սպասում, որ այդ խոսքը արագությամբ կլինի, նույնիսկ ձեր էին առնում, մարդիկ այն նույնիսկ ռուսամոլ հայերի մեջի տակ կրել են ժողով, որ պանիկա է անում, սուտա։ Ես կուզեմ այդ մարդուն հենց հիմա, որ ինքը հայտնվի, գրի մի հատ իր նկարով իրական ոչ թե հիմարաբար կապնվեմ, տանեմ, հանձնեմ Ուկրաինայի հատուկ ջոկատը, հատուկ ծառայության դեսանտագրային գումարտակի հրամանատարին, թող ինքը ցույց տա։ Ցույց տա, բայց այնտեղ էլ թաղի դրան, այդ Պուտինամոր հային։ Պուտինամեր հային։ Ուրեմն Կուպյանսկից 360 կիլոմետր էին հեռու, այսօր առավոտ արդեն 10 կիլոմետր հեռավորության վրա էին գտնվում, 50 կիլոմետր գիշերով ուժեղ արշավ են արել, գրոհ են արել եւ ռուսները բնականաբար փախել են, որ միանգամից կարողացել են 50 կիլոմետր, թե չէ, եթե նույնիսկ ոդկով քայլելով է գնա, 10 ժամում 50 կիլոմետր մարդը չի կարող քայլել, մարդը կարողանում է քայլել դիմացի 2-2.5 ժամը, 5 կիլոմետր ժամ արագությամբ, նայած հետո մարդը թուլանում է եւ արագությունը ընկնում է ժամում 2.5-3 կիլոմետր, ասեմ ձեզ, որպես իմանաք, սա տեղեկատվություն, այլուր մնաց կռվող զինվորը խոշարայինով չի գնում, բնականաբար ռուսները հասկանալով, որ մեծ շրջափակման մեջ են հայտնվել, ինչ են շտապում, չգիտեմ, հա, մեծ շրջափակման մեջ են հայտնվել, սկսում են նահանջել մեծ զորքերով, իսկ ուկրաինական մոտորացիկային, դեսանտային, առաջապատ տանկային գումարտակը զորքերը առաջ են գնում։ Այս պայ դրությամբ վերջին տվյալներով մնացել էր 10 կիլոմետր Կուպյանսկին, ինչի եմ ես Կուպյանսկը նշում, ինքը իրենից ոչինչ չի ներկայացնում, փոքր 15,000-ից քաղաք, ուղղակի Կուպյանսկի գրավումը դուրս է գալիս ճանապարհը կտրում է եւ Իզյումը վերջնականապես փակվում է, մտնում է Իզյումը շրջափակման մեջ, իսկ Իզյումի կորուստը դա ամբողջ Խարկովի մարզի կորուստն է, ռուսները հայտնվում են արդեն հյուսիսային մասից մոտենում է Լուգանսկի մարզի մասերին վերցրած, հասկանում եք, չէ, հասնում են Ռուսաստանի սաման։ Իսկ նոր հայտարարեցին, որ 72 ժամ է պահանջվում Կուպյանսկը լրիվ ազատագրելու համար, քանի որ մարտերը արդեն գտնվում են Կուպյանսկի արվարձանում, մոտապես 2-3 րոպե առաջ։ Եվ մեկ լուր էլ եկավ, որ արտա երեք ես քարտեզ էի գցել, որ երկու քաղաք գտնվում են շրջափակման մեջ հարավում Խերսոնում, մեկը Ալեքսանդրսկի քաղաքներ, մյուսը Մորացանունը բորներ, մի խոսքով Ալեքսանդրսկի քաղաքը հենց այսօր ազատագրեցին արդեն։ Արագություն ուկրաինական զորքերի, բնականաբար ես միշտ չեզոք եմ վարում, ես չեմ պաշտպանում ոչ մեկին էլ, հատկապես չեմ պաշտպանելու ռուսներին, իհարկե ես պաշտպանում եմ այն ազգին, անկախներից իրենք ոնց են տրամադրվել Հայաստանին, քանի որ նրանց այսօր հաղթանակը նաև Հայաստանի գաղութատիրությունից զրկվելու արդյունքն է լինելու, դրա համար, թե չէ աչքիս լույսը չեն։ Ուկրաինացիներին շատ են օգնում եվրոպացի եւ միջազգային արևմտյան ինստրուկտորները, այո, լավ են անում, բայց այդ արդյունքում է, չեն գնում հոզին, որ կռպում այդ բոլոր բանորագույն տեխնիկաներ, որ ճշգրիտ պատուանից մտցնում անես խփում ազորքի իրամանատարին, այդ ու տեխնիկան, արևմտքի տեխնիկան է։ Իմիջայլոս դրա մասին ես վերջում կխոսեմ, կասեմ ահակին բաներ, այսօր ուզում էի ձեզ լավ վիդեո անել, բայց չի ստացվում, կբացատրեմ ինչի, ես ապագայի թանգարանից եմ գալիս, չթողեցին լավ վիդեոներ անել, բայց ինչ-որ բան ձեզ ցույց կտամ, հետո կմշակեմ հաջորդ հաղորդմանը, կասեմ, չկտրվենք ընդհանուր թեմայից։ Հիմա ռուսական զորքերի վիճակը, որ ասում եմ, քաոս է, քաոսի վիճակում է, չգիտեն ինչ անեն։ Արագ-արագ գնում են, այսինքն ինքը նահանջի այնքան արագություն կամ գերիա հանձնում կամ գնում, որ չի հասցնում ոչինչ անի։ Եթե Պուտինի հաղթանակ, ժողովուրդ ջան։ Էդել հաղթական Ռուսաստանը, էդել Քոչան Նիկոլի հոյակա ձիրք ունի հարցեր լուծելու ելույթ է Էշեշ բանից Վլադիվաստոկից։ Էդ ուժեղ ձիրք ունի, հա, ցանկացած հարց լուծելու, երևում է հարց լուծելու ձիրքերը։ Մեկ դու ունես հոյակապ դիրք հարցեր լուծելու, մեկ Պուտինը, մեկ Քոչանը, մեկ Սերժը, մեկ է Լևոնը, բոլորը հոյակապ դիրք ունեն։ Մեկ է բոլոր այդ ռուսամերների մի ամբողջ գումարտակը։
Ես ասել եմ ու կրկնում եմ, Պուտինի թիկունքը ռուսամեր հայերն են։ Ամբողջ աշխարհում ռուսը ատում է, հայերը պաշտպանում են։ Մոսկվայում ասում եմ, դրեք, նայեք, այս շատ ինտերվյուներ կա փողոցներում, պաշտպանում են Պուտինին միայն ռուսամեր հայերը։ Ինչև է։ Ժամանակը կգա, Պուտինն է կարժանանա Հիտլերի բախտին, այսինքն թեկուզ ինքն էլ փախնի իր հետ իր այդ վեցանոցներին բոլորին կախեն գնդակարեն տարբեր տեղերում, իսկ Թուրքիան մոտավորապես նմանվում է Իտալիայի վիճակին, որը կատարվեց, երբ որ Հիտլերը արդեն զգաց, որ Իտալիան փորձում է խաղից դուրս գալ, որ ինքը չպարտվի, նույնը հիմա Թուրքիան է փորձում անի, եւ գերմանական զորքերը հարձակվեցին Իտալիայի վրա։ Չի բացառվում այս տարբերակը, բացատրեմ ինչի, նախ անակնկալ կերպով Թուրքիան խոսում է, որ Պուտինի հետ բանակցություն ենք վարում, որ մեր գազը չթանկանա։ Մենք ունենք, մենք գազի պրոբլեմ չունենք, կարող ենք Ադրբեջանից ստանալ, բայց 80 միլիոնանոց Թուրքիային Ադրբեջանը չի կարող, հարգելիներս, Ադրբեջանի մաքսիմում տված գազը ասել էր 12, հետո 12 սիֆր սարքեց 35, պարզմա 35 չունի, ասմա 16, 16-ը 22, Ղազախստանի գազամուղը չի գալիս, մի խոսքով ֆեյք։ Ֆեյք, ինչ կնքել ա, նույնիսկ նա չունենել էր որոշը Ղազախստանից ստանալ, հասկանում եք, բայց Եվրոպան չի թողել, պայմանագիր էս կնքել, Ֆոնդերլայնը խոքու լակոտը չի։ Աշխարհի տերերից մեկն է եկել, պապ Եվրոպայի ասել եմ, հիմքում են ընկած։ Ֆոնդերլայնի պապը եղել է, իրանք դուքսերի, կայսրի ընտանիքից են, գերմանական դուքսերի։ Պապը եղել է այդ ընդհանուր եվրոպական միության ղեկավարը, իր հարազատ պապը արդեն եղել է Շենգենի հիմնադիրը, ինքն էլ եկավ էլ Եվրոկոմիսար։ Նեծ որ կյանքում Եվրոպայում էլ դերերը չի փոխվում, թորից թոր, ուղղակի այստեղ խելացիներն են գալիս, ասենք, թորին կրթություն են տալիս, որ օգուտ տա։ Հայաստանում անգրագետներն են նստում թորից թոր։ Դրան էլ կանրադառնամ խորհրդային միության ձևով, սպասեք։ Այսինքն հիմա Թուրքիան գազի բանակցություն ավարտում, որ Ռուսաստանը գազը չբարձրացնի, իսկ Ռուսաստանը ինչի՞ ուզում գազը բարձրացնել, ոչ մեկի մտքով չի անցնում Թուրքիային։ Ինչքան էլ առևտուրը շատացրել է, ինչի՞ Պուտին ընկեր ունի, բայց այդքան բայրակտարը երեք որ ասում էի թռնում է, բայց ի՞նչ պիտի լինի։ Հա, չեմ ասում Պուտինը ռուս ազգի բարեկամն է, բայց թե համենայն դեպս նրա անունն է, չէ՞ ընկնում, ինքը իր հաղթանակները ծախողում է թուրքական բայրակտարները։ Հələ դուք տեսեք այստեղ ինչեր ալնելու լա Ադրբեջանի թելը մյուս, ես որ ասում եմ ծաղիկները նոր է բացվում, այդ սպասեք էլի, սպասեք մինչև տեսեք իրար հետ ինչ կզբրտոցա լինելու։ Իհարկե տեղը որ փոքրանում է, առնետներին որ գցում ես մի տակառի մեջ, սկսում են իրար ուտել, չէ՞, նույն վիճակն է, բոլորը մի տակառի մեջ են հայտնվել։ Հենց այս վիճակով է, որ ռուսական զորքերը, ժողովուրդ ջան, այնքան արագ է գալիս տեղեկատվությունը, որ ուղղակի չեմ հասնում։ Հիմա ես եթե անջատեմ, մի 2-3 տեղեկություն ավել կգա։ Դա ստիպված պիտի թողնեմ հաջորդ օրվան, որովհետև լրատվական հաղորդում չեմ, ժամը լրատվականը չեմ ժամը կես մեկ հաղորդում տա։ Հիմա ավելի շատ վերլուծական է։ Հիմա ասեմ Ռուսաստանի իրավիճակը ինչա մտածումն է։ Էլ եմ ասում 44-ի վերջի մասերն է։ Հիտլերը արդեն խելքը գցել է, Պուտին Հիտլերը արդեն ինքը իր մեջ է մանգալիս, ճշնամիներին ինքը հասկանում է, որ իրեն սխալ են զեկուցել, իրեն շողոքորթել, իսկ շողոքորթությունը միշտ է լավ բան է։ Բոլորիս համար, ասենք, ոնց ասեմ, ձեզ կոմպլիմենտ, լավ խոսքը լավ բան է։ Հիմա մենք կհամարենք շողոքորթություն, բայց բոլորս մեկս մյուսին լավ բաներ ասելով, դա նույնպես շողոքորթության արդյունք է։ Այո, չէ, մենք լավն ենք ցանկանում, բայց նույնպես, հա, ճիշտ է, շոյող արդյունք է, ասենք, շոյող խոսքեր ես ասում, ճիշտը չես ասում, ճիշտը միշտ էլ դառնա։ Ոնակ ասես, դու ես ինչ բնավորությունդ վատն է, ինչքան է վատը լինի, մարդ ասում է, հա, ապրես ծանոթին, բայց էլի նեղվում, ավելի ասես, վայ, ես ինչ լավն ես, ամեն ինչ ճիշտ ես անում, մարդ միշտ է քեզ հարգում, բնական է, այդ բոլորիս մոտ այդպես մարդ ենք, չէ՞։ Իսկ դուք պատկերացեք մարդուն այդ կայսրության համար ինչեր են խափել, ինչքան բան են խափել, ու հիմա պարզվում է, ովքեր են գցում, չինացին է գցում, կորեայից ես իմ առնումա զենքը, թե չի առնում գցում, Թուրքը, որ այդքան տարի իր Աշվին ապրել է, այդքան Արցախը տվեց գցում, Իրանն է գցում, Եվրոպացիք են գցում, Եվրոպայի ղեկավարները, որ իր այդ փայն եղե Գազպրոմ գցում են։ Հասկանում եք, թե բնական է, եզնգմա դանակավորը շատանում է, բոլորը դուրս են գալիս, ուզում են իրենց փայը վերցնեն, դրա համար է Ռուսաստանում այս վիճակն է լինում։ Հիմա ես կփորձեմ մեկ այլ անդրադարձ անեմ, Ռուսաստանին թողենք ինքը իր դարդով տապակվի, միջայլոց ասեմ ձեզ, որ Ռուսաստանի անկումը միանգամից կպտնում է Թուրքիայի Լիրային, ես միշտ ասել եմ ու կրկնում եմ, հիմա էլի լիրան սկսել արագ բարձրանալ, օրական 0.1-ից 0.2% լիրան արժե զրկվում է։ Ամբողջ աշխարհում նման բան չկա, միայն Թուրքիայում այդպես։ Օրը ստաբիլ 0.2-ից 0.3%, 0.15-ից 0.3% տարբեր օրը տարբեր արժե զրկվում է։ Այսինքն մոտավորապես 3 օրը 1%, 3-ից 5 օրը 1% արժե զրկվում է։ Ամիսը մոտավորապես գալիս է 7-ից 10% փոխանցում ապրանքը, դե պատկերացեք ապրանքը մի
3-4 անգամ ավելի շատ հանգնում։ Այս ամբողջի վրա, այս ամբողջի վրա հələ Թուրքիան փորձում է, այն հիշում եք, չէ՞, որ ես միշտ տասում եմ ֆեյքերի ստուդիան, ոնց որ Նիկոլնասը դեր խոսում, ոնց որ Պուտինը, նույնն է Թուրքերը, Ալիևը, Ալիևը, Էրդողանը 100 միլիարդի գազուն ավտեմ գտե, որտեղ է գտե։ Հիշում եք ինչ էր ասում։ Ռումինիայի ափերի մոտ, ես էլ որ ասացի Ռումինիայի ափերի մոտ Թուրքիան ինչ իրավունք ունի գտնի։ Իր ծովային 22.5 միլի չի թողնում, իսկ Բուլղարիա չի թողում հասնի։ Հիշում եք, չէ՞, ծովի կենտրոնում եմ գտե։ Ոնց ես գտե, երբ որ 22.5 միլի ծանցած դու իրավունք չունես դիրություն անես, պատերազմ ես հայտարարում, այն է ՆԱՏՕ-ի մյուս երկրին, այնց հարիֆ երկրներ էլ չեն միամիտ։ Ֆեյք, հիմա նորից ուզում է հետ գնա Կիպրոսի ապ, այստեղ էլ չեն թողում։ Լսպասեք սրա պատասխանն էլ է տարու, իր ամբողջ արածը Կիպրոսը պահել է նավթուգազը, որ հաներ, ինքը որոշում էր, որ նավթուգազը հանի, է դրանով էլի կաշարի, ոնց որ Ադրբեջանն էր անում Արցախի հարցով, կաշարի Կիպրոսը պահի, բայց Կիպրոսը ափի մոտ է գտել, Եվրոպայի ընթացքում է գտել, ինչի պիտի ինքը քեզնից նավթուգազ առնի ու երկրորդ երկիր որպես հարկվի, հենա իրա մեջ առանց մաքսը առևտուրը։ Եվրոպայի մեջ շատ երկրներով իրար մեջ շատ բաներ առանց մաքսա, գիտեք, չէ՞։ Նույնիսկ հեռախոսը, ես իմ հեռախոսով գնամ Ֆրանսիա, բացի Շվեցարիայից մնացած տեղերը գնամ, ինտերնետը գալիս եմ Գերմանիա, վճարեմ կամ Գերմանիայի տարիֆն եմ վճարում, ինչքան ուզում եմ խոսամ կամ հեռախոսը։ Դա բա Եվրոպան։ Բա ինչի՞ պիտի ինքը թողնի իրենից բռնազավթված տարածքում դու գազ ու նավթանես, որ Եվրոպայի վրա ծախես, հենա ինքը կհանի։ Այ քեզ բան։ Բա դրա համար էլ իմ հետեղ էլ չի ստացվում, իմ Ադրբեջանի ֆեյքն է չի ստացվում, Ադրբեջանի նավթու, ես միշտ ասել եմ, ամենահին հանքն է համարվում, Բաքվի նավթը, ամենահին հանքն է համարվում, նույնիսկ դարեր առաջ, երբ որ մարդիկ նավթի գոյությունը այդպես չէին ասում, նույնիսկ Բաքվի այդ բանը, դժողքի դռները, որ կա, որ անընդհատ կրակա վառվում, մարդիկ դրա մասին հեքիաթներ էլ են պատմաբաններ, հին ճանապարհորդներ, Մարկո Պոլոյ, բան տարբեր նրա ոճի, ինքը Բաքու չի ասել, շատ ճանապարհորդներ, ովքեր անցել են այդ տեղով, բոլորը գրել են այդ մասին, որ գետնի տակից կրակներ են հելնում, հատուկ հեղուկ ունեն նրանք, մի տեսակ ոցավառվում է եւ այլն, օգտագործվել են, հոնոր չի օգտագործվել։ Հասկանում եք, այս ամբողջ ֆոնի վրա պակասած է Ղազախստանից էին ուզում բերեն, հիմա Ղազախստանի մասին կխոսեմ, ոնց չի կարա բերի։ Ուրեմն Չինաստանը որպես պետություն, հենց մեզ ասում են Չինաստան, մենք պատկերացնում ենք 1.5 միլիարդ տանոց, հա, ոչ շատ հարուստ կան Եվրոպան, բայց ոչ էլ աղքատ, լավագույն ասենք տեխնիկա ունեցող, մանավանդ վերջի տարիները, որ iPhone բանը սկսել են չիպերը արտադրել երկիր, չէ, մենք այդպես ենք հասկանում, հա, ավտո ունի, ճիշտ է, չի ասնի Ճապոնիային, Եվրոպային, բայց մեքենայի ավելի լավն է, քան մյուսները, քշվում է, ունի արտադրություն, շինարարությունից հոյակապ շինարարներ են չինացիները, մենք նրանց բոլոր կառույցները տեսնում ենք, ոչ մեկ չի կարող ասել, որ չինական կառուցված ոչ շենքերն են լավը, ոչ եսիմ կամուրջները, եւ մնացածը մենք տեսնում ենք ոչ միայն Չինաստանում, այլեւ աշխարհի համարյա բոլոր երկրներում, հատկապես այն երկրներում, որտեղ Եվրոպան չի մտնում ինքը թանկա, Չինաստանը բոլոր շինարարությունները ինքն է անում, ու ոչ մի բան չի փչանում, ամբողջ Աֆրիկան Չինացիների շինարարությունն է, Ասիայի մեծ մասը Չինացիների շինարարությունն է։ Նույնիսկ եվրոպական, ես ես մասին ասել եմ, Խորվաթիայի սարկաս դարպասները, որ Բոսնիա-Հերցեգովինան մուտք չունենա, իսկ ինչու Բոսնիա-Հերցեգովինային թուրքերը դեռ կայսրությունից Ավստրիային հանձնելու դեպքում մի պայմանով 20 կիլոմետր ծովային տարածք էին տվել, որ եթե պետք լինի, դա այն ժամանակ 20 կիլոմետրը շատ էր, Օսմանյան Թուրքիան օգնության հասնի մամեդական սլավոններին, բոսնիացիներին։ Դրա համար հիմա դրա վրա տեղ կա, որ ասենք այդ 20 կիլոմետրը թողել են, պատկերացեք 20 կիլոմետր կա ծովը, բայց ինքը որ անցնում է կղզիների արանքով անցնում Խորվաթիայի, այդ արանքը տեղ կա 500 մետր, այդ բոլոր կամուրջները սարկում է Խորվաթիան ու դնում է տամոժնի։ Դեռ մա տամոժնի, որովհետև ա Բոսնիան չի մտնում Եվրոպայի մեջ, երկրորդն էլ ինչի պիտի թողի անցնի, այսինքն ինչի պիտի թողնի Թուրքիան օգնության գայս, Բոսնիայում կա 3 շագրտիր կողմ, այդ մասին ես խոսել եմ, հիմա չմտածեք լրիվ խառնում եմ, ես հեսա հետ եմ բերելու իրար, ես տենց չեմ խոսում, Արզականյանը չեմ էլի, որ խոսքից խոսք բացվի, իրանք ես ուղղակի ես ուզում էի ասել, որ հասկանայք, քանի որ այնտեղ 3 մասի է բաժանված Բոսնիան, 4-500 քառակուսի կիլոմետրը խորվաթական փոքրամասնությանն է, 40 մոտարպես 8-7 դա Սերբսկա հանրապետությունը, Քրիստոնյա Սերբերին է, եւ մնացած 51 թե 58-ն էլ Բոսնիա մամեդական Սերբերին։ Այսքան։ Իսկ թուրքերը ուզում են ամեն գնով օգնության գան, բայց չեն թողում, այդպես ասել, հասկացա՞ք։ Մի խոսքով, ամեն ինչ, որ ասում է Վերջի Վարդյանն արյունը ջուր չի դառնում, էլի Խորվաթն ու Սերբը նույն ազգն են, ընդամենը կրոնի տարբերությունը, նա կաթոլիկ է Խորվաթ, նա ուղափառ է Սերբ, նույն լեզուն, նույն ազգ։
Bosniațin el nu-i serb azgne, Mahmedakane asmen bosniați, verge. Ինչևէ, այս թողենք տեսնենք Չինաստանը ինչա կատարում։ Նախ Չինաստանը մենք որ տեսնենք իր հզորագույն պետությունը, բնականաբար հզորագույն պետությունն է, ունի տնտեսություն, ունի։ Համախառը ներքին արտադրանքով աշխարհում առաջի տեղն է, առաջի տեղն է։ Ունի ներուժ, ունի, ունի 1.5 միլիարդ բնակչություն, ունի։ Այսինքն ամեն ինչը, այսինքն այդ նույն բանը, եթե ամերիկացի ամեն մարդուց պիտի օրինակ ասենք $100 պետությունը պահի, 300-350 միլիոն թե 40 ինչ որ էա, Չինաստանը 4-5 անգամ շատ է, ինքը կարող է 100 չպահի, կարող է 20 պահի, էլի նույնն է գալիս, եթե ինքը 25 էլ պահի, եղա որ ամերիկայից շատ փող ունի, դրա համար ֆռումա։ Իսկ հաշվի առնել, որ Չինաստանը ոչ թե դեմոկրատական պետություն, այլ դիկտատուրա է, կոմունիստական, դրա մասին ես մանրամասն այնպես բաներ կասեմ, որ կզարմանաք։ Կոմունիստական նույն դիկտատուրան է, ինչ-որ խորհրդային միությունը, ավելի բեթար տեսակն է, ավելի թալանչի, ուղղակի հիմա ես հերթով կբացատրեմ, դուք կտեսեք աշկերներդ, կբացվի բոլորը, գիտեք ոնց է, միշտ այդպես երկրներին հերվություն ունի, OECD-ն է երկիրը աճացրեց, հա աճացրեց, բայց իրականում ինչ է կատարվում այնտեղ, եւ այս դրա մանրամասները կպատմեմ Չինաստանի տակի գործեր, էլի դրսից սպիտակ, ներսից սև։ Ուրեմն ինչա կատարվում Չինաստանում։ Չինաստանը աշխարհի երեսին հայտնվում է հարգելին։ Սա ընդամենը մեկ առավելություն ունի այդ երկիրը, ժողովուրդ ջան։ Ինքը աշխարհի ամենամեծ գաղութն է էլեկտրոնային։ Այսինքն աշխարհի միակ երկինն է, որտեղ մարդուկյանք 100% էլեկտրոնային վերահսկվում է։ Ես ես մասին խոսել եմ, Չինաստանում կա քայլվածքի եւ մարդու ընդհանուր նույնականացման մոտավորապես 200-ից 300 տեսակ։ Ընդհանուր առմամբ այդ տեսակները կարող է լինել մինչև 550, այսինքն եթե դու օրինակ փորձես, դեմքդ փոխես, ամեն ինչ փոխես, դու փորձես փողոցում, օրինակ, ամեն ինչդ փոխել ես, չէ՞, փորձում ես փողոցում, ասենք, քո նման է չքայլես, կախ քայլես, իրենք ունեն այնքան ճշգրիտ այդ նանոտեխնոլոգիաներով բժշկության այդ ստեղծված բան, որ զգում եմ, որ այդ մարդը մինչև այդ ոնց է քայլել, դու եթե կաղել քայլես կամ կուզի քայլես, այսպես կրացած, կհամաշկերդ չի տեսնում, ինքը նույնականացնում բերում քեզ գտնում է միլիմետրի վրա, որ փողոցի վրա ես, որտեղ ես։ Այսինքն հասկացաք, չէ, ինքը մի հատ հսկայական, ինքը էլեկտրոնային վերահսկման գաղութ այն, որ ասում եք, բանկը դնեն, չիպեր կդնեն, մեր վրա ես կանեն, է, չիպը դնում են, ինչ անեն մարդկանց ամեն փողոցին 500 հատ կամերա կա։ Ամբողջ Չինաստանը այդ վերահսկողության տակ, այսինքն աշխարհին տվող մի հատ բանը էտա, մնացածը Չինաստանը ոչինչ չի կարող տալ։ Նախասեմ, որ Չինաստանը կազմված է 3 կոռուպցիոն համակներից, մեկը եղել են հին կոմերիտականների կազմակերպությունը, մեկը Մաո Ցզեդունի հետնորդները, որոնք մինչև այսօր էլ պոստի են, այսինքն նույն ասիական ձևով է, ով Մաո Ցզեդունի կողքն է եղել, մինչև այսօր նրանց երեխաններն էլ ամեն ինչն էլ բարձր պոստերի են, նրանց չեն հեռացրել, որովհետև իրենք մաֆիայի մի կողմն են կազմում, եւ Շանայիա մաֆիան, որը ազատ առևտրի գոտեր այդպես հարստացան, որի մեջ մտնում է նաեւ Սիցիպինը, Շանայան գոտու կորպորացիան, հիմնականում Սիցիպինը փորձում է նրանցից անկախանալ, բայց ամբողջությամբ նրա հիմքն ու ընկերությունը Շանայան խմբավորումն է բանդիտական։ Ինչ են անում սրանք։ Նախ աշխարհում մենք մեջ տեսնում ենք ապրանքը էժան, ոչ մեկի մտքով չի անցը, մի օր լավ մտներովը չի անցը, ոնց է լինում, որ ակարված Բոթասը Չինաստանում առնում ես դու $1։ Մտնորովը չի անցը, ոնց են անում, որ մի դոլար ալին, ասեմ ձեզ։ Ըստ միջազգային պաշտպանական տվյալների աշխարհում կա մոտավորապես 100 միլիոնի մոտ ստրուկներ, բարի բունի մաստով ստրուկ մարդիկ, մարդիկ, որոնք ընդհանրապես մեկ աման ճաշի դիմաց աշխատում են, դրանցից մոտավորապես 40-50 միլիոնը երևացող թվով դա Չինաստանում է։ Ինչ են անում, ամեն դեպուտա, պատգամավորներ, այդ հարուստները մարդկանց նույնականացման ձևով գտնում են, տեսնում են, որ դե մարդիկ կա, ես ասել եմ ես մասին, Չինաստանում երրորդ երեխան դատ է, չէ, բայց մարդիկ կան, որ ունեցել են, եւ մի ընտանիքից նրանց թույլատրում էր մի ազնագրով երկու եղբայրը տարբեր տեղ գործի գնային։ Հետագայում նրանք էս որ նոր տեխնոլոգիաները ներմուծեցին, հասկացան, որ նրանց տան մի երեխան ավել է կամ երկուսը ավել է, իսկ եթե ավել է, թուղթ չունի մարդ, չկա մարդ, չկա պրոբլեմ, այդ մարդկանց փողոցում ստի ցիփր կարմիր լույսի տակ սխալ անցնելու պահով ձերբակալվում են եւ տանում են գետնի տակ աշխատելու, որ մարդիկ չտեսնեն։ Ահա սա Չինաստանի ընդհանուր իրավիճակներից մեկն է։ Երկրորդը, Չինաստանում մինչև այդ մենք տեսնում ենք պաշտոնապես գնդակահարությունները կոռուպցիայի համար։ Հիմա պաշտոնական գնդակահարությունները ստարվամեջ մենք ընդամենը մեկ հոգի ենք տեսնում։ Մնացածի հանդեպ կատարում է դատական գործեր, ապրանքի խլում եւ եթե հնարավոր է բերդ գցել։ Բայց նայեք, տեսեք ինչ խելացի ձև են անում, քանի որ նրանք բոլորը նստած են սև շուկայի վրա, իսկ սև շուկան կոռուպցիան դեռ դարերով եկել է հենց ապ
Սահյոնի պատերազմի մասին ես կարճ խոսեցի, հիմա մի քիչ կընդարձակեմ տեղեկատվությունը, որ հասկանաք իրականում ինչու Սահյոնի պատերազմը այդպես եղավ։ Նարկոտիկների հիմնականում պատերազմի մեծ մասը եղավ Չինաստանի տամուժնիկների եւ դավաճան չինացիների ձեռքով։ Կաշառակերչ առևտրական չինացիներ։ Նման է, չէ՞, չգիտես ինչի վատ բաներով հայերն ու հայերը բոլորին ուզում են նմանվել, լավով չէ։ Ուրեմն, երբ որ նարկոտիկը բերում են աշխարհի ոչ մի երկրում չեն հայտնաբերել, որ ափյոնը դա նարկոտիկ է, Եվրոպայում դա վաճառվում էր այն դարերում, ոչ մեկ չէր ասում, որ դա մարդուն հիվանդություն է առաջացնում։ Միայն չինացի բժիշկները, որ լավ հասկանում էին դրանից, դարերով նրանք ասացին, որ այդ ափյոնը դա թույն է, մարդը շուտ է մահանում, թուլանում է եւ այլն առաջանում են հիվանդություններ, մահանում է։ Եվ դրա դիմաց փորձեցին կանգնեցնել։ Իսկ երբ որ փորձեցին կանգնեցնել, երկար ժամանակ մինչև այդ կանգնեցնելը արդեն ուշ էր Չինաստանի նույնիսկ կայսրի խորհրդականները, բոլոր տեղակալները նստած էին ափյոնի վրա։ Այսինքն նրանց պետք էր այդ ափյոնը, երբ որ ֆիկտիվ ասեցին տամոժնիները փակեք, սկսեցին փակել, իրականում նրա գործը ավելի լավացավ, քանի որ կաշառքի հիմքի վրա գինը ավելի թանկացավ։ Մարդիկ արդեն կախված էին, կախման մեջ էին գտնվում եւ այդ նարկոտիկը պետք էր հասնել։ Հասավ բանակին, Չինաստանում ուներ 90,000 բանակ, որից 88,000-ը լրիվ կախված էին։ Դրա համար էլ ընդամենը 4,000 անգլիացիով կարողացան 90,000 բանակը ջարդել, ել չասեմ, որ հաջորդ անգամ շահ վերցնելով Ֆրանսիան ու Ամերիկան մտան մեջ, հետևից սկսեցին Գերմանիան, Ճապոնիան, Ռուսաստանը վերևից, ամեն մեկը զգացին, որ զորք չունի, զորքը լրիվ նարկոման է, սկսեցին իրենց ուժը դնել, այն ժամանակ նարկոտիկ չկար այդ երկրներում, այդ կարգի չէին տալիս զինվորներին, սահմանափակված էր երկրում վաճառքից, Չինաստանում ազատ էր։ Դրա համար է Չինաստանը քանդվեց։ Իմիջալոց այդ մարդկանց ես ասել եմ, երկիր այդ մեծ հզոր, այդ 100 տարին գավ ռախիդացման, այդ նարկոտիկի տակ եւ այդ թողեց հիվանդություններ ուղղեղի, մինչեւ Մաո Ցզեդոնը չեկավ ու բոլորին չգնդակարեց, ոնց որ ճնճղուկների։ Բայց Մաո Ցզեդոնը գնդակարելով դրանց նաեւ ստեղծեց իր մաֆիան, բնականաբար, որը եւ գնաց, հասել է մինչեւ այսօրվա օրերը։ Այսինքն այդ ժամանակվանից կաշառակերությունը Չինաստանում զոր դիրքի վրա է ասել, մինչև հիմա չինովնիկներն է, բոլորը կաշառակեր են, ընդեղ չինովնիկներին կամ ղեկավարներին բաժանվում են 3 խմբի, նրանց լեզվով ասած վագրների, որոնք ամենամեծ կաշառակերներն են, ասում են նրանց աղվեսների, որոնք են կաշառակերներն են կամ չինովնիկներն են, որոնք Չինաստանում ոչինչ չունեն, եղած փողերը հանում են մոտակա երկրներ՝ Թայվան, Սինգապուր, Ճապոնիա, Եվրոպա, եւ ասում են ճանջերի, ճանջեր համարում են նրանց, ովքեր որ մանր պոստերում, մանր մունր կաշառքներ են վերցնում։ Ու հիմնականում, երբ որ տեսնեք Չինաստանում հիմա այդ ցուցադրական, դրանք մանր պոստերի մարդիկ են, այսինքն մինչեւ որ ասում են, տեսեք ինչ լավ երկիր է, 400,000-ի համար Հայաստան ձեռք կառնեն, իսկ 400,000-ի համար գնդակարություն։ Այո, Չինաստանը այնքան մեծ երկիր է, որ 400,000 վերց, մինչեւ 400,000 կաշառք վերցնող են գնդակարում, 5 միլիոնից ավելին ոչ, որտեղ նրանք իրենց մասսան են, 5, 10, 15, 20, 25, 50, 100, միլիարդ, 100 միլիարդ։ Իմիջալոց Չինաստանը միլիարդատերերի հաշվով անցել է Ամերիկային, սա հենց այնպես չէ, որ երկիրը նույնիսկ ամենաշատը կորոնան իրենից է լավ ինքը փակվեց, սա դեմոնստրատիվ ձև է, որ ցույց տա, որ իր կոմունիստները ինչպես են կարողանում երկիր մեծացնել, որ միլիարդատերերը անցնում են։ Բայց Չինաստանը այն երկիրը չի, ինքը կարող է, հա, ասենք, եթե ինքը ամեն ինչը ճիշտ ելներ, ինքը աշխարհի իշխող երկրներից մեկն է, բայց Չինաստանը ունի թույլ տեղ, ես ես մասին խոսել եմ։ Բացի Թայվանից, բացի Հոնկոնգից, բացի Մակաո Աումինից, Չինաստանը ունի ահավոր թույլտեղ 4-5 հատ ազգային հանրապետություններ, իր մեջ օկրուգներ թեկուզ, կապչունի ինչ ուզում ասի, շրջաններ թեկուզ, որոնց բնակչությունը, որոնք կարող են անկախություն ճանաչվել եւ ժամանակին եղել են, եւ Չինաստանը կործանվի, որովհետեւ բոլորը իրար հետ կազմում մոտ 5.5 միլիոն քառակուսի, այսինքն Չինաստանի 62%-ը, Չինաստանը կմնա 4 միլիոն քառակուսի, իսկ 4 միլիոնի վրա ինչքան էլ բնակչություն, ինչքան էլ ամեն ինչ ունենան, ակզրկվի Ա, Ռուսաստանի հետ սահմանից, որից ինքը այժմ ամեն ինչը ստանում է թալանի ձևով, անտառներով, գազով, նավթով, ոսկով, ադամանդով, Բ, ինքը կկործնի Կորեայի վրա ազդեցությունից, Գ, Ճապոնիայի հետ ինքը չի կարող արդեն այդ կղզիներում հյուսիսային մասում լինել կոնկուրենտ, Ճապոնիան կխժռի ամբողջը, Մոնղոլիան առանցնել անցել է Ճապոնիայի ձեռքի տակ, տնտեսապես հանձնվել է աշխարհի կողմից Ճապոնիայի, պատկերացնեք, ներքին Մոնղոլիան անկախանա, էլի մոտավորապես 1,180,000 մոտավորապես քառակուսի կիլոմետրը, հիմա կոնկրետ տիվը չեմ հիշում, միանան Մոնղոլիայի 1,565,000-ին, ասենք թեկուզ իրար այդ միացած երկիր 2.8 միլիոն, Ճապոնիայի ձեռքի տակ Չինաստանը կդառնա կատու, ամբողջ հյուսիսային մասը կլինի, էլ չասեմ Մանջուրիան, որ մոտավորապես Թուրքիայի չափ է, 780,000 պլյուս մինուս,
Թուրքիայի չափ տարածքի Մանջուրիան էլ կանցնի Ճապոնիայի ձեռքի տակ, այսինքն լինելու է այն, որ եթե անկախություն ճանաչեն, ոնց որ 44 թվիներ ճանաչի Ուղուրիայի անկախությունը Ճապոնիան Թուրքեստանի Հանրապետություն, հենց ճանաչեն էլ վերանում է Տիբեթի իր ձեռքից զրկվում է, Ուղուրիան զրկվում է, լրիվ Ասիայի շուկաներից մնում է միայն ծովի հույսին։ Հասկանում եք, իսկ Չինաստանին այդ դեպքում շատ թույլ կլինի ինքը։ Ոչ միայն Ճապոնիայի դեմ, ես այս մասին հաղորդում ունեմ, նաև Վիետնամի դեմ, որովհետև միակ երկիրը Վիետնամն է եղել, որ ինչքան Չինաստանը այդ պատերազմել է, միշտ ինքը հաղթել է, չնայած որ փոքր երկիր է։ Այսպես, սա Չինաստանի պահով, Չինաստանում կատարվում են երևույթներ, ինքը փորձում է ամեն ինչ առաջ ընկնի, բայց ինքը ունի շատ թույլ մաս, որին խփում են։ Եվ այդ փողը ինչքան էլ նա փորձում է ուժեղացնել, ոսկին առնել, սա անել, այն անել, Չինաստանում հիմա սկսվել է այն քաղաքները, որ սարքել էին աշխարհին վախեցնելու համար, այն 700 հազարանոց, ես այդ մասին խոսել եմ, եթե չէ, իմանաք, ուրեմն նրանք սարքել էին իրական քաղաքներ 700 հազարանոց, ամեն քաղաք, ուղղակի շենքեր էր բարձրանում, մեջը ոչինչ առատ չէր, որ ամերիկան թռներ են ժամանակ ինքնաթիռները, տեսնեին ինչքան շատ մարդ ունի, վախենային, մտածեին ինչքան էին ռմբակոծելու, բայց հետո որ ամերիկյան տեխնիկան աշխատեց արբանյակներով, տեսան, որ այդ քաղաքներում ապրող չկա, ուղղակի դատարկ քաղաքներ են։ Իսկ հիմա, որ արդեն սկսել է շինարարական բումը, փողերը շատացել է, հիմա այդ շենքերի արենդատերներին հողի վրա բավական մեծ փող պետք է վճարեն, դրա համար իրանք հիմա այդ 700 հազարանոց քաղաքները քանդում են, հավասարեցնում են հողին։ Իմիջիալոս դրա դիմացել մեջները օգուտ են քաղում, քանի որ դա նույնպես պատկանում է Չինաստանի կոմունիստական կուսակցության երկրի իշխող խավին, նրանք պետբյուջեից փող են դուրս գրում, որը ձեռը տալիս մի 10% էլ ավել է քանդելու փողից, ասենք քանդելու վրա օրինակ մեկ շենքի ծախվում է $50,000, նրանք $55,000 ստանում են, որ այդ շենքը քանդեն։ Հոյակապ գործ։ Այնպես որ այն, որ ասում է, լավ է, լավ է այնտեղ, որտեղ մենք չկանք, հարգելին ես, նույնը Չինաստանի պահն է։ Հասկացաք, չէ՞։ Հիմա ես մի երկու բառ կասեմ Ռուսաստանի մասին, որի ներքին քանդում իրենք իրենցից սկսում են։ Նախ ասեմ ձեզ, որ ես չգիտեմ ինչի դուրս է գալիս, որ անընդհատ Ուրալի մասերն եմ նայում, բայց դա ամբողջ Ռուսաստանում է, 90-ականներից մինչև հիմա էլ դուք գիտեիք Մոսկվայում կային բաներ, որ տատի պապիներին հատուկ մարդիկ էին մտցնում տուն կամ հատուկ պասպորտ սեղանի միջոցով դեղ էին տալիս, իբր սոցիալ աշխատող են դեղ էին տալիս, այդ մարդիկ վատանում են, գալի հիվանդանոց էին տանում, տները ձեռքի ստորագրել տալի, թղթերը վերցնում էին, իրանց է տանում, սպանում, թաղում էին, դատական գործերն է, փակվում է, քանի որ պասպորտ սեղանի պետ, գեներալ, դատախազ, բոլորը այդտեղից փային։ Նույնը հիմա կատարվում է նաև հենց այս պահին կատարվում է Կամենսկի քաղաքում, Սվերդլովսկի մարզի Կամենսկի քաղաքի հիվանդանոցում, որտեղից հարյուրավոր դիմումներ են եկել, որ մարդկանց ստի շտապօգնությունը գալիս է, վճարված շտապօգնությունը, դա անում են բժշկական ծառայողները, վճարված շտապօգնությունը բոլորին տանում են գժանոց, մարդու ստամոքսը ցավը տանում են գժանոց, այնտեղ դեղը տալիս են, հետո այդ մարդու տվյալները բանկի հետ իրենք արդեն ճշտած, մարդու ամեն ինչ իրենց վերցնում են, այդ մարդուն սպանում են, վերջ, շատ արագ է կատարվում։ Նույնիսկ այդ մարդու տնեցիք հարցում են, արե դատարան են դիմել, չգիտեն, մարդը տունը նստած, իր տունը արդեն հիվանդ մարդու տվյալները հայտնել են, տարել են մենակ բանկում ստորագրել է, իր ստորագրությունով այդ մարդու դիմաց տունը խլել են, ու դատական պրոցեսները ոչինչ չան։ Դու տունը նստած ես, ասենք Ասխաճյանի, պապայի տարել են հիվանդանոց, արդեն տունը ամեն ինչը հանձնված է իրանց, դու էլ տուն չունես, դու այդ տնից գալիս ես վտարում ես։ Տունը քոնը չի, վերջ, ձեր պապան ա եղել, գրանցել ա, ստորագրել ա, կտակել ա, ես ամեզ թուղթը, ես նոտարը, ես դատանի որոշումը, հաջողություն, հելը կրատ եղեք, վերջ։ Այսինքն այս Ռուսաստանին են ուզում կպցնեն հայ ժողովրդին, որ 90%-ը հայ ժողովրդի, 99%-ը իր սեփական տանն ապրում, հա, ասենց տաները խլելու ձևին են ուզում կպցնեն Հայաստանին, այս ա լինելու մեր ապագան, ձեր ապուշ խելքով, Նիկոլ, Սիրժիկ, Հայաստանի դաշնակցությանը դավաճանած դաշնակներ, սենց ասեմ արդեն, որտեղ ես հասկանում եմ ինչա կատարվում, դաշնակցական կուսակցության ծախած դաշնակներ Հայաստան, այս երկնքն եք ուզում սարքեք, հա, որ մարդը տան մեջ նստած էլին, գանաս են հել արդեն տունը պապը ծախել է, հիվանդանոցն է ծախեց, ինքը հենց նոր նվիրեց մեզ, այսինքն խոժանապետություններ կյանքու պետք չի, որ մենք դառնանք, ու չենք է դառնալու, քանի որ Ռուսաստանը կործանվում է ու կործանվում է ավելի արագ, քան սպասելի էր, տեսակ ես որ ասում էի, մագատեն որ մտավ Զապորոժիայի ատոմային էլեկտրոկայան, վերջ, ընդտեղից ոչ մի պայթյուն, ոչ մի բան չի լինելու, ռուսները ֆեյք էին անում, տեսակ մտան էլ եվրոպացիքին արևմուտքինով ախփելու, ատոմակայանը վերահսկեցին, առավոտ սկսվեց հարձակումը, վերջ, բա այ տենց ալում, չարի վերջ, ես որ ձեզ ասում եմ ինչ ունի սկիզբում, ունի վերջ, թուրքն էլ է ունենալու սկիզբում, ունի վերջ, Հայաստանի դավաճաններն էլ են ունենալու սկիզբում, ունենան վերջ, աշխարհում ոչինչ հավերժ չէ, այ դրա համար էլ
ամեն մարդ պետք է փորձի իր կյանքի ընթացքում այնպես ապրի, որ մյուսներին վնաս չտա։ Սա ամենակարևորը։ Մյուսներին վնաս չտա, եթե չես կարողանում օգուտ տալ, կոնե վնաս չտաս։ Մեր ազգը դարերով ապրել է, մենք էլի ապրելու ենք, ամեն ինչի միջով անցել ենք, կանցնենք։ Բայց ես ափսոսում եմ այն երիտասարդների, որոնց արունը հեղում։ Ափսոսում եմ այն մարդկանց, որոնք հանուն հայրենիքի տարան Նիկոլ ենք ծախին ու հիմա իբր թե իրենք լավություն են անում, հենց արդեն ընկնում է իրավիճակը, զգում է, որ նույնիսկ իր կուսակցության մեջ իրեն բանի տեղ չեն դնում, Պուտինի հետ որոշում են մի 5 հոգի թողում են այդ գերիներից։ Հենց զգում են, որ մի բան արդեն այն չի, արդեն զգում են, որ իրեն շան տեղ չեն դնում, իբր լավություն անում մարդի քաղաք, դե տեսար էլի բերես։ Նիկոլը չբերեց, է, այդ գերիները Պուտինի ձեռն են։ Ինքը ուզում է իր անունը անի, ինչ որտեղ բարձրացնի։ Բայց չի ստացվելու, ինքը արդեն գնացել է, խրխրոսն ընկել է իրա։ Լավ խոսք ասում, մեռնելուց հետո խրխրալս, որ նայ մի Ռուսաստանի վիճակն է։ Ոչ մի բանի արդյունքում ոչ մի տեղ ոչինչ չի հասնելու։ Չկասկածեք։ Արևմուտքը հասնում է իր ուզածին։ Տեսեք, մի տեղ գրանցված չի, որ արևմտյան զինվոր իր տանկով մտնում է։ Ես որ ասում եի, արևմուտքը 90 թվին ոնց կանդեց Սովետ Միությունը այդ չար իշխանությունը։ Մի կրակոց եվրոպացի զինվոր չի գրակել, չէ՞։ Չէ, նույնն էլ հիմա։ Այդպես հաջորդականության։ Մինչև Պուտինի գահը չընկնի, մինչև այնտեղ չորոշվի Ռուսաստանի որ մասն է մնում, ինչքանն է մնում, որին են պահում իրանց, որին են սարքում Չինաստանի դեմ զենք, ոչինչ չի փոխվի։ Իսկ մեր համար միմիայն լավա, որ Ռուսաստանը գնա, որովհետև Ռուսաստանի կործանումը Թուրքիայի կործանումն է, որը մենք տեսնելու ենք անընդհատ։ Հիմա իրանք ինչքան է գորգռում են սա է, նա է, նա է, այդպես չի։ Եվ հաղորդում ուզում եմ, հարգելնես այնքան ասելու բան կա, ազնվությամբ ես ամեն օր կարող եմ ասել անընդհատ թարմ ձևով, որը դուք կյանքում դերթում չեք հանդիպում։ Ուղղակի ես ուզում եմ մի բան ասեմ, որ անընդհատ ձեր մտքում լինի, հիշեք, որ դուք հայ եք ու ունեցեք լավ պարզ վերլուծություն։ Գոնե Ձերժինսկին տական չէր, բայց նա մի քանի խոսքը լսեք, ասում է, մարդը պետք է ունենա սառը դատողություն, մաքուր ձեռքեր։ Այդքանը գոնե իմացեք դուք, գոնե դա վերցրեք ձեզ օրենք ու այդպես ապրեք, իսկ հայ ազգի թշնամիները բոլորը պատասխան են տալու։ Միշտ հիշեք, էլ չեմ ասելու բոլորը սենց են, այնց ավելի լավ է տենց ասեմ, բոլորը պատասխան են տալու, ոչ մեկից չեմ բախվում, ուղղակի սա ավելի ճիշտ ձև է։ Չկասկածեք, բոլորը, ինքը պատասխան չտվեց իր թորներով, ծաքերով պատասխան է տալու, ընկերներով բան, ու ոչ մեկ չեն փախնելու, այն դրոշները սենց պատ չեն լինելու, այն Արլյոնեկ մուլտիկի պես, Յանի Բելի, Յանի Կրասնի, հլը ասենք բանը դուրս չեկած, հանում են Թուրքի դրոշը, Թուրքը չեկած Հայաստանի դրոշը, Հայաստանը չեկած Ռուսի դրոշը, դրանք չի անցնելու, բոլորը խիստ վերահսկողության տակ են։ Իսկ լավ Թուրքը մեռած Թուրքն է, միշտ հիշեք, այլ տարբերակ չկա։ Մաղթում եմ ձեզ լավ օր, ստեսություն ձեզ։